Եթերում ազատ լուրերն է տաղավարում Այդակիրակոսյանն է բարև ձեզ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հուլիսի 5-ից 7-ը աշխատանքային այցով կմեկնի Իսպանիայի թագավորություն։ Այցի ընթացքում նախատեսված են նախարար Միրզոյանի հանդիպումները պատգամավորների կոնգրեսի նախագահ Մերիչել Բատետի, արտաքին գործերի նախարար Խոսե Մանուել Ալբարես Բուենոյի, ՄԱԿՍ զբոսաշրջության համաշխարհային գազմակերպության գլխավոր քարտուղար Զուրաբ Պոլոլիկաշվիլիի հետ։ Հայաստանի և Իսպանիայի արտգործնախարարներն իրենց հանդիպման արդյունքներով հանդես կգան մամուլի համահայտարարություններով։ 1991 թվականի Հայաստանի Հանրապետության անկախության վերականգնումամբ անխուսափելի դարձավ նոր ազգային սահմանադրության ընդունումը։ Սահմանադրությունն ընդունվեց 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեով։ Սահմանադրության ընդունումից հետո հուլիսի 5-ը դարձավ պետական տոն։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը երկրի իրավական համակարգի հիմքն է, հիմնական օրենքը, որին պետք է համապատասխանեն մյուս բոլոր օրենքներն ու իրավական ակտերը։ Սահմանադրությունը նաև արժեքաբանական գաղափարական փաստաթուղթ է, որը սահմանում է հասարակության կազմակերպման սկզբունքները, որոնց գործնական կիրառմանը և ամրապնդմանը պետք է ձգտի պետությունը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ուղերձ է հղել սահմանադրության օրվա արթիվ, ուղերձում մասնավորապես ասված է. 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո Հայաստանը միջազգայինորեն ճանաչված է որպես ժողովրդավարական պետություն։ Իշխանությունը ժողովրդին պատկանելու նպատակն իրագործված է, և մեր մեծագույն խնդիրն է Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությունը վերածել երկրի անվտանգությունն ապահովող տևական գործոնի։ Ցանկանում եմ, որ իրավունքը, օրենքը դառնա մեր հանրային քաղաքացիական հարաբերություն ների կարգավորման, եթե ոչ միակ, առնվազն առանցքային և վճռական գործոն։ Նիկոլ Փաշինյանն առադարձել է նաև սահմանադրական բարեփոխումների գործընթացին, նշել, որ սահմանադրությունը մշտապես զարգանալու, բարելավելու կարիք ունի։ Միևնույն ժամանակ համոզմունք հայտնել, որ Հայաստանը պիտի շարունակի պահպանել կառավարման խորհրդարանական համակարգը։ Սահմանադրության օրվա արթիվ շնորհավորական ուղերձներ են հղել Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը, սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը և այլ պաշտոնատար անձինք։ Ուղերձներում կարմիր թելիպես անցնում և կարևորվում է երկրի մայր օրենքով երաշխավորված իրավունքների և ազատությունների ապահովումն ու իրացումը, օրենքի գերակայությունը, քաղաքացիների և պետական կառույցների, պետական տարբեր մարմինների իշխանության 3 թևերի միջև ներդաշնակ հարաբերությունները։ Ալեն Սիմոնյանի շնորհավորական ուղերձում ասվում է. Մայր օրենքով երաշխավորված իրավունքներն ու ազատությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացու հիմնական անցաթուղթն են։ Դրանց կյանքի կոչումն ու իրացումը մեր պետության հիմքն ու ժամանակակից աշխարհում սեփական դիմագիծն ունենալու երաշխիքներն են։ Մեր պարտքն է հասնել իրավունքի և օրենքի գերակայության, ինչը Հայաստանի ժողովրդավարության այն նշաձողն է, որին մեր ամենօրյա աշխատանքով պետք է մոտենանք ժամ առ ժամ։ Հայաստանյան հասարակությունն իր գործողություններով ապացուցել է, որ մերժում է սահմանադրական կարգի դեմ ուղղված ոտնձգությունները, ինչը կարևոր ցուցիչ է հասկանալու, որ ճիշտ ճանապարհին ենք։ Սահմանադրական բարեփոխումները նաև փորձագետների և քաղաքական մյուս ուժերի ուշադրության կենտրոնում են։ Բարեբերաբար տեղի են ունենում հանրային քննարկումներ, որոնց նպատակն է վերհանել այն բացերն ու խնդիրները, որոնք խանգարում են օրենքների ճիշտ և արդյունավետ կիրառմանը։ Փորձագետները կարծում են, որ պետք է քարտեզագրել խնդիրներն ու կոնկրետ լուծումներ տալ դրանց։ 1991 թվականին Հայաստանի անկախության վերականգնմամբ անխուսափելի դարձավ նոր ազգային սահմանադրության ընդունումը, որի 1995 թվականի համաժողովրդական հանրաքվեով ընդունումից հետո հուլիսի 5-ը դարձավ պետական տոն՝ սահմանադրության օր։ Մեր սահմանադրությունը Հայաստանի իրավական համակարգի հիմքն է, երկրի հիմնական օրենքը, որին պետք է համապատասխանեն մյուս բոլոր օրենքներն ու իրավական ակտերը։ Սակայն երբեմն հարկ է լինում կատարել սահմանադրական որոշ փոփոխություններ, թեև այն նախկինում էլ 2005 և 2015 թվականներին արդեն որոշ փոփոխությունների է ենթարկվել։ Ներկայում սահմանադրական բարեփոխումների առանցքային խնդիրներից է կառավարման մոդելը։ Համոզված չեմ, որ մեզ անհրաժեշտ է կատարել կառավարման մոդելից այլ մոդելի ընտրություն, պիտի զարգացնել խորհրդարանական մոդելը, այն իր մեջ ժողովրդավարական կառավարման լրջագույն պոտենցիալ ունի, որը կարծում եմ շատ անգամ մեր համակարգերում և մեր իրականությունում անգամ գիտակցված չէ։
Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Արթուր Սակունցի կարծիքով բարեփոխումների ելակետային դրույթ պետք է ընդունվի երկու ճյուղ։ Նախ Հայաստանի անկախացումից ի վեր դատական իշխանությունը չի ունեցել սահմանադրությամբ երաշխավորված անկախություն, որի նկատմամբ գործադիրն օգտագործել է իր լծակները, հետո էլ օրենսդիր մարմինը լիովին ճիշտ չի գործում։ Սահմանադրական հանձնաժողովը, մասնագետների հանձնաժողովը հիմա նախաձեռնել է հանդիպումներ տարբեր ուրեմն խմբերի հետ, շահագրգիռ և շահառուների հետ, և սա շատ կարևոր է, որպեսզի սահմանադրական փոփոխությունների նշանակությունը, բովանդակությունը ընկալվի ոչ թե կառավարող կուսակցության ուրեմն ցանկություն, այլ դա կենսական անհրաժեշտությունը պետության իրապես անվտանգային խնդիրները ուրեմն լուծելու համար։ Մասնագետները պնդում են, սահմանադրական փոփոխությունների իրականացման գործում պետք է ակտիվ դերակատարություն ունենան բոլոր շահագրգիռ կողմերը, այդ թվում և ընդդիմությունը, և իշխանությունը, անկախ ունեցած տարաձայնություններից։ Իսկ երկրի գլխավոր օրենքների փոփոխություններին ինչ ճանապարհով պետք է գնալ և որն է երաշխիքը։ Երաշխիքը հանրային մասնակցությունն է, որը հիմա թափա առնում, հա, չեմ ասում ասես մեր, բայց հանդիպումներ եւ այլն այլն։ Երաշխիքը խնդիրների լուսաբանումն է, ոչ թե քարկործել խնդիրը, այսինքն մենք անթադ ասենք սխալ-սխալը, այլ թե լուծումների ուղղությամբ ուղղել էներգիան, հասարակական էներգիան։ Ժողովուրդը արդեն մի անգամ իր էներգիան ցույց տվեց, ասավ սխալը կառավարման ձևս, եւ միշտ նախկինում էլ թե հնարություն եղներ էլի բան առաջարկություններ ներկայացնում ենք, չէ՞, բայց չէին բան այդտեղ, չէ՞, հիմա գոնե հնարություն կա ներկայացնելու, խոսելու։ Ում և ինչի համար են փոխվում երկրի գլխավոր օրենքները։ Փորձագետները կարծում են, որ սրանք էական չեն։ Փոխարենը կարևոր է, թե ինչպես և ինչ գործիքակազմով պետք է բալանսավորել պետական մարմինների իրավունքներն ու պարտավորությունները, ճիշտ որոշում ներկայացնելու համար, ապահովելով հակակշիռը։ Անկախ կառավարման ձևից, դա կլինի խորհրդարանական, նախագահական, թե կիսանախագահական, խորհրդարանը պետք է ունենա պատշաճ գործիքակազմ այդ վերահսկողությունն իրականացնելու։ Եվ նաև փոքրամասնության լծակները, լավ, որտեվ եթե մենք, չգիտեմ, վերջում կընտրենք նախագահական օրինակ, պարլամենտը ինչպես է վերահսկում նախագահին, եթե նախագահն ունի նաև մեծամասնություն խորհրդարանում, ինչ լծակներ ունի փոքրամասնությունը դրա համար, ինչպես է կարողանում ազդել որոշումների վրա։ Ներկայում սահմանադրական բարեփոխումների ճանապարհին առավել քան կարևոր է քարտեզագրել բոլոր խնդիրները, դրանց լուծման արդյունավետ և ընդունելի տարբերակներ մշակել և գրել նոր սահմանադրություն։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ, լուրեր։ Հիմք ընդունելով վարչապետի միջնորդությունը, Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագիր է ստորագրել, որով քնչական կոմիտեի նախագահ արդարադատության առաջին դասի խորհրդական Արգիշտի Էլիբեկի Քյարամյանին շնորհվել է արդարադատության երրորդ դասի պետական խորհրդականի դասային աստիճան։ Քնչական կոմիտեի նախագահի և 44-օրյա պատերազմում զոհվածների ծնողների հանդիպման վերաբերյալ ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստվող նյութերով քրեական գործի հարուցումը մերժվել է։ Freenews հեռուստաընկերությանը ծառայությունից հայտնել են, որ մերժման պատճառը փաստական տվյալների բացակայությունն է։ Մայիսի վերջին 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների մի խումբ ծնողներ հանդիպել էին քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանի հետ։ Այդ հանդիպումից հետո մի քանի ծնողներ տեղեկություն էին տարածել, թե իբր հանդիպումն անցել է լարված մթնոլորտում, նույնիսկ միջադեպ է եղել կոմիտեի նախագահի հետ։ Այդ լուրերից հետո պարզաբանում ներկայացրեց քնչական կոմիտեն, անհիմն և արհեստական որակելով հանդիպման մասին լրատվամիջոցների և սոցցանցերում տարածված մեկնաբանությունները։ Քնչական կոմիտեից հայտնեցին, որ ավելի քան 40 ծնողների և հարազատների մասնակցությամբ կայացած հանդիպումը ընդհատվել է ծնողներից մեկի բուրըն արձագանքով, ինչին հաջորդել է հարազատներից մեկի սադրող միջամտությունը, որից հետո կոմիտեի նախագահը փորձել է պարզել ստեղծված լարվածությունն ակնհայտ հրահրողի նպատակադրումները։ Հանդիպման ընթացքում չեն եղել քաշքշուկներ, վիրավորանքներ, ինչը փաստում է դահլիճում առկա անվտանգության տեսախցիկի տեսագրությունը։ Այնուամենայնիվ, միջադեպի հետ կապված զոհված զինծառայողների մի քանի հարազատների կողմից հաղորդում է ներկայացվել ազգային անվտանգության ծառայություն։ ԱԱՁ քնչական դեպարտամենտում պատշաճ իրավական ընթացակարգի պահպանմամբ նախապատրաստվել էին նյութեր։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի խորհրդական Վահե Ենգիբարյանը մեզ մանրամասներ հաղորդեց գործի ուսումնասիրության վերաբերյալ։ Նախապատրաստվել են նյութեր, որոնց արդյունքում հերքվել են և փաստական տվյալներ ձեռք չեն բերվել քնչական կոմիտեի պաշտոնատար անձանց կողմից որևէ հակաիրավական առարկ կատարելու վերաբերյալ։
Այնուհետև դրանց հիման վրա որոշում է կայացել քրեական գործի հարցում մերժելու մասին։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնեցին նաև, որ գործի հետագա իրավական ընթացքը իրենց տիրույթում չէ, կողմերը իրավունք ունեն որոշումը բողոքարկել։ Մկրտիչ Իսրայելյան, Freenews, Ազատ, լուրեր։ Ռուսական երկու ինքնաթիռ տասնյակ ռուս դիվանագիտական աշխատողների և նրանց ընտանիքների Բուլղարիայից տեղափոխել է Ռուսաստան։ Զանգվածային վտարումը կտրուկ մեծացրել է լարվածությունը երկու երկրների միջև։ Ռուս բարձրաստիճան դիվանագետներից մեկը Սոֆիայի օդանավակայանում լրագրողներին ասել է, որ 70 դիվանագետի մուտքը Բուլղարիա արգելվել է։ Բուլղարիայի իշխանությունները պահանջել են, որ նրանք լքեն երկիրը ոչ ուշ, քան մինչև կիրակի։ Վարչապետի պաշտոնակատար Կիրիլ Պետկովը հայտնել է, որ արտաքսումից հետո Բուլղարիայում կմնան 43 ռուս աշխատակիցներ, մինչդեռ Մոսկվայում աշխատում են միայն 12 բուլղարացի դիվանագետներ, սակայն Ռուսաստանի դեսպանը զգուշացրել է, որ Մոսկվան կարող է ամբողջությամբ խզել դիվանագիտական հարաբերությունները Բուլղարիայի հետ։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրամայել է շարունակել հարձակումն Ուկրաինայում։ Մոսկվան հայտարարել է կարևոր հաղթանակ է տարել Լուգանսկի ամբողջ շրջանը նվաճելուց հետո։ Նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, ինքը եւ առաջին տիկին Ջիլը ցնցված են անիմաստ հրազենային բռնությունից, որը եւս մեկ անգամ ցավ է պատճառել ամերիկյան համայնքին անկախության օրը։ Հիշեցնենք, որ 3 Չիկագոյից հյուսիս գտնվող Հայլենդ Պարկում զինված անձը շքերթի ժամանակ սպանել էր առնվազն 6 մարդու եւ վիրավորել եւս 24-ին։ Չիլիի նախագահ Գաբրիել Բորիչն ընդունել է քաղաքական ճգնաժամի պայմաններում մշակված սահմանադրության նախագիծը, որն ըստ նախագահի հույժ կարևոր է, այն քվեարկվելու է սեպտեմբերին կայանալիք պլեբիսցիտի ժամանակ։ Իսպանական ոստիկանությունը ոչնչացրել է հանցավոր մի կազմակերպության, որն արտադրում էր ստորջրի անօթաչու թռչող սարքեր։ Այս սարքերը պետք է անցնեին Մարոկոյի և Իսպանիայի միջև անցնող Ջիբրալթարի նեղուցի տակ գտնվող թունելով, տեղափոխելով մինչև 200 կիլոգրամ թմրանյութ։ Բանակը չի մասնակցի Սուդանում կազմակերպված ազգային երկխոսությանը, որը հովանավորվում է ՄԱԿ-ի և Աֆրիկյան միության կողմից։ Երկրում հեղաշրջումից հետո այս մասին հայտարարել է գեներալ Աբդեհ Ֆաթահ Ալ-Բուրհանը։ Նրա խոսքով քաղաքի բնակիչներին թույլ կտրվի կոմպետենտ ազնվորությունների կառավարություն ձևավորել։ Հայտարարությունը հնչել է մայրաքաղաք Խարթումում բողոքի ցույցերի 5-րդ օրը։ Հիշեցնենք, որ ցույցերի ժամանակ ոստիկանության կողմից իրականացված բռնաճնշումներից հետո 9 ցուցարար է սպանվել, որից հետո երկրում իրավիճակն էլ ավելի է լարվել։ Փորձագետների խումբը հայտնաբերել է հսկա ջրաշուշան, որը հիշեցնում է Լոնդոնի հայտնի բուսաբանական այգու Kew Gardens-ի ջրաշուշանը։ Ջրային բույսը Բոլիվիայի ազգային հերբարիումում գոյություն ունի ավելի քան 170 տարի։ Գիտնականները դեռ ուսումնասիրում են երկարակյաց բույսը։ Իտալական Ալպերում վերսկսվել են որոնողափրկարարական աշխատանքները, քանի որ 17 մարդ անհետ կորած է համարվում։ Հաղորդվում է, որ սառցադաշտի մի մասի փլուզումից հետո առնվազն 6 մարդ է սոխվել, եւս 8-ը վիրավորվել։ Ցնահյուսը տեղի ունեցել Մարմոլադա սառցադաշտում, որը գտնվում է ավելի քան 3300 մետր բարձրություն ունեցող դոլոմիտների ամենաբարձր գագաթում։ Փորձագետների կարծիքով սառցադաշտի փլուզման պատճառը ջերմաստիճանի բարձրացումն է եղել։ Արևադարձային բոնի փոթորիկը կենտրոնական Ամերիկայում մեծ ավերածությունների և զոհերի պատճառ է դարձել։ Ըստ Միացյալ Նահանգների փոթորիկների դեմ պայքարի ազգային կենտրոնի, այն Սաֆիր-Սիմփսոնի սանդղակով արդեն երկրորդ մակարդակի վտանգավոր է համարվում, քանի որ շարունակում է զարգանալ Մեքսիկայի խաղաղ օվկիանոսի ափին։ Կենտրոնական Ամերիկայի իշխանությունների նախնական գնահատման պարնվազն 3 մարդ է զոհվել Նիկարագուայում և Էլ Սալվադորում։ Հարյուրավոր մարդիկ տեղահանվել են վարարած գետերի, հեղեղված տների և տապալված ծառերի պատճառով։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։